masa indi sumtokası nörne karnere. Կան նկարներ, որ այն ժամանակ ցուցադրել են, հարազատ են շատ, դրա համար մի քանի նկար նորից ցուցադրում են, իսկ մնացած բոլոր նկարները, նոր նկարները, հին տարվա աշխատանք։ Վերջի 19 թվի ընթացքում ավելի շատ եմ նկարել, երևի ոգևորությունը շատ է եղել։ Ինչո՞ւ բացատրում։ Այս ժողովրդի կյանքում փոփոխված այս փոփոխությունների մի քիչ ինչ-որ պայծառություն ա մտել, էլի, այս իմաստով փոփոխություններ։ Հասկացա, որ կան շարքեր, կոնկրետ այդ տարվա եղանակների հետ կապված, որ դա նաև մարդկային կյանքի ցիկլ։ Այո, ըստ ինձ, ամեն ինչ չորսից ա կառուցված, ամեն ինչ, և մարմնի մասերը, և տարվա եղանակները, և ժամերը, և գիշերցերեք, չգիտեմ, իրիկում, բան, առավոտ, ինչ մտածում ես, ոնց որ 4 մասից կառուցված լինի, այս բանի տակ, ասենք, 4 եղանակ նկարեցի, մի 2-3 տարբերակ, բայց ուղղակի գունային ինչ-որ պատահական բան չի, էլի, ասենք, աշունը դեղին նկարես, ամառը կարմիր, չգիտեմ ինչ, այդ իմաստով չէ, էլի հասակների տարբերությամբ, երիտասարդություն, այդ իջին տարիք, հետո ծերություն, հետո չգիտեմ, այս հերթականությամբ այդ եղանակների բանը և բոլորը կատարված է Վիվալդիի երաժշտության տակ, եթե գունային բանով ծնենք, համեմատենք, ամեն մի գույնը նոտաների հետ եմ համապատասխանացրել։ Շատ տարբեր են, չնայած հասկանալի է, որ ձեր ձեռագիրը կա, բայց շատ տարբեր են, այսինքն կարելի է եւ երևի բնորոշել ինչ-որ ժամանակաշրջաններով, միգուցե կա մի քիչ ավելի դեպի աբստրակտ դառնող նկարներ, կա շատ ավելի ռեալիստական նկարներ։ Այս էլ մի կարևոր, շատ կարևոր բան կա, երբ որ ասենք աբստրակտ ես անում, կամ ռեալիստական ես նկարում, երկուսի մեջ էլ երևում է ոչը։ Եթե երկուսի մեջ էլ երևում է ոչը, ուրեմն այդ աբստրակցիան ազնիվ աբստրակցիա է։ Հետո իմ աբստրակտ, ասենք, գործերը այդքան աբստրակտ չի, ավելի շատ իմպրովիզացիոն մոմենտներ է, էլի։ Այս իմաստով իրանք, ասենք, ռեալիստականներ էլ կամ ունեմ երկու գործ սյուրեալիստական, որ ասենք այստեղ կախված չի տանն են, բայց էլի իրանց ոճի մեջ չեն բանանը, առանձնանը, այսինքն իմ արվեստը, ինչքան որ ես կարողանում եմ, դա իմն է։ Ցուցահանդեսը նկարչի համար, ի վերջո, ինչ է։ Ինձ համար ինչ-որ առաջ շարժվելու ստիմուլ է տալիս, ընդամենը հետ կան բան, այսինքն որ չլճանաս, որ հո արվեստը միշտ պատմությունը ոնց է, պիտի անընդհատ չարունակվի, չէ, նույն բանը արվեստն է, ասենք արվեստի մեջ էլ, ես 20 տարեկանում արել եմ ես ինչ բանը, դրանից հետո եկել ես ինչ բանը, դրանից հետո սա, հիմա նույն բանը ցուցահանդեսը այդ շարժմանը օգնում է։ Հաուսի հետ կապված մի 2-3 գործ ունեմ այդ մոտիվներով, դա մեր հայաստանյան վիճակն է, այդ քաոսային այդ վիճակներ, որ ասենք մտածում էիր ոնց դուրս պրծնես, ուր ա գնում այս երկիրը, ինչ պետք է լինի, բան, այդ մտադրություններն ա, որ հուշել ա, որ անեմ այդ տիպի գործեր։ Իսկ վերջի տարվա դեպքերից հետո։ Այս վերջի տարվա ես էլ եմ ինքս նկատել, ոնց որ մի քիչ գույներս պայծառացել ա, մի քիչ ավելի տաքացել ա, ուզում եմ, որ մեր արվեստագետների վիճակը մի քիչ լավանա, խղճուկ ձևով չներկայանան, որ ամեն ինչը լինի, որ ասենք կտավապետ, ներկապետ, չգիտեմ, շրջանակապետ, այս բաների մասին ամոթել ա, որ նկարիչը մտածի, ուզում եմ, որ այդ
այն վիճակը ստեղծ արվեստագետի մոտ, որ ինքը տիպի բաների մասին չմտածի, ուղղակի ինքը նստի ու նկարի, ստեղծագործի, երբ գրի, չգիտեմ, երաշտյուն հորինի, այս ամբողջ բան։ Այս դա ձեր երազանքն է։ Դա երազանք չի, դա ինչ-որ փոքրիկ բան է, էլի։ Իսկ երազանքը, երազանքը, որ երկիրս ուղղակի լավ վիճակների մեջ հայտնվի, բարգավաճի, որ պատերազմ չլինի վերջիվերջո, այս է իմ երազանքը, որ երեխաները ասենք լավ սերունդ կառնան, հզորացնեն այս երկիրը։ Կտավ ստեղծելու գրավականը, որ այդ ցանկությունը առաջանում է վերցնել վրցինը կամ ներքերը կտավ։ Ինձ թվում է, որ դա իր ներքին աբստրակտ աշխարհն է, եթե լավ աբստրակտ աշխարհ ունի, այսինքն մարդը պետք է ստեղծագործի, եթե այն մարդը, որ ստեղծագործել չգիտի, այսինքն չեմ ասում նկարել կամ երկրել կամ բանաստեղծություն կրել, ասենք մի հատ աթոռ սարքի էլի, ստեղծի, ստեղծող, մարդը պետք է ստեղծող լինի, թե չէ բան, անիմաստ ինչ-որ ծնունդ է էլի։ Ես իսկ սրտե ուրախ եմ, որ նմանատիպ ցուցահանդես է բացվել մեր իրականության մեջ, որտեղ այսպիսի գեղեցիկ, գունագեղ շատ կան ցուցահանդեսներ, բայց մելոդիկ ցուցահանդես շատ քիչ են լինում ազգակյուտ, ու ես ուրախ եմ, որ այս ցուցահանդեսին ներկա եմ, որտեղ այստեղ նկարչի ներաշխարհն է, Տիգրան նկարչի հայրենասիրության և հայրենապաշտության կերպերն են, և իր ներքին զգացողությունը ամբողջովին դուրս է եկել արկտավի երես, որտեղ ինքը այս նկարները ամեն մեկը մի երգի նման են, ու ինքը, գիտեք, ինքը շատ գեղեցիկ ձայն ունի, շատ սիրուն երգում է, ու այս նկարների մեջ ես որ նայում եմ, ինձ համար մեղեդիներ են տարբեր ազգագրական երգերից, մեր հայրենասիրական երգերից, հա, ազգային, ու գիտեք, ձեզում է, թե դու պատկեր եք տեսնում անշարժ, բայց երգի հնչյունների տակ, այս է իր արժեքը ինձ համար, ու ես ուրախ եմ, որ նման նկարիչ ունենք, ուրախ եմ շատ, որ ինքը դեր ստեղծագործում է կամ մեր շնորհիվ, ուրախ եմ, որ իր ժամանակակիցն եմ, և ցանկանում եմ, որ նման նկարչություն և նման ձևով մտածող նկարիչներ շատ լինեն, որտեղ սա ազգային հիմքի վրա է, իսկ այսօրվա ես արդեն ասել եմ, համահարթեցման այդ ֆոնի վրա մենք ամբողջովին կկորենք, կգնանք, եթե մենք մեր ազգայինը չպահենք, մենք այնքան փուճուր ենք, որ ոտատակ կգնենք առանց ազգայինի, առանց մեր արմատների, ու վստահ եմ ասում, իսկական նկարիչը նա, ով իր հայրենիքում է ստեղծագործում, ով հայրենյաց երգն է երգում, որտեղ բոլոր նրանք մնացածը կեղծ են, եթե դու Հայաստանի հողի վրա օտար ազգի երգ երգես, դա երբեք հայեցի չի դառնա, ոչ էլ օտարինը կմնա, իսկ ինքը ընդամենը իր հողի վրա իր երգն է երգում, իր սանդի թելն է մանում, այս է խնդիրը, ես ուրախ եմ, որ այդ մեր ընկերն է, ես ուրախ եմ, որ այս ցուցահանդեսը կա, ես ուրախ եմ, որ իր ինքը գնահատող ունի, ինքը հասկացող ունի, երբ որ մարդը մեկից ավելին են, դա արդեն զորություն է, իսկ մեր տեր Հիսուսն ասել է, եթե երկու հոգի նույն տեղում նույն բանը իրար հետ ուզեն, Տերը իրենց կտա, Աստված թող մեզ տա մեր ուզածը, որ մենք մեր հայրենիքից հեռու չլինենք, որ մեր հայրենասիրության, մեր ազգագրությունը, մեր ազգային արժեքները չկորցնենք ու մնանք այնպիսին 50,000 տարվա գենը պահպանած լինենք, իսկ դա Տիգրան Ավագյան նկարիչների պես նկարիչների, նրա պես երաժիշտների, պոետների, գրողների, ճարտարապետների, ինչու՞ չէ, ֆիզիկոսների ու մյուս տեսակի մասնագիտություն ունեցող մարդկանց շնորհիվ պիտի լինի։ Տոնականությունը Տիգրան Ավագյանի նկարչությանը հաղորդակցվել է։ Իրանի նկարչությունը հենված է մեր ազգային մտածողության, ազգային ընկալումների վրա, և եթե նկարների խորքորատն ես մտնում, խորքերի մեջ ես մտնում, տեսնում ես այդ վերթևումները գնում, հասնում են դեպի մեր մանրանկարչության մտածողությունը, մեր մանրանկարչության գույները, որտեղ գույները ծաղկած են, որտեղ պատկերները ժպտում են,
եւ խորհրդավոր են։ Իգարի նկարչության մեջ ես առանձնացնում եմ այն հանգամանքը, որ նկարիչը հմտորեն կարողացել է ստեղծել արվեստի իրականությունը, արվեստի ռեալությունը։ Եվ այնքան ներդաշնակ իրականությանը, ճշմարիտ իրականությանը, օբյեկտիվ իրականությանը, որ չես կարողանում հասկանալ, թե որտեղ է սկսվում այդ իրականության վերջը, որտեղ է վերջանում վերացարկված իրականության սկիզբը։ Մի խոսքով, հեքիաթայինը, հեքիաթայինի մտածողությունը, հեքիաթային ըմբռնումը եւ իրականության ներդաշնակությունը շատ գեղեցիկ զուգորդված է Իգոր Նովակյանի նկարչության մեջ, այնպես որ ես ինքս որպես հայացող, որպես հայող նկարներին, դիտող նկարներին, եթե ինձ ասեն որտեղ կուզես ապել, ես ասեի սրտած կուզեմ ապել Տիգրանի կերտած նկարության մեջ, այնքան ինձ հարազատ, այնքան հեքիաթավորերին, այնքան ինձ մոտ է իմ մանկության գույներին, բույրերին։ Եվս մի անգամ ուզում եմ շնորհավորել բոլորիս այս գեղեցիկ իրադարձության կապակցությամբ, որովհետև Տիգրանի այս նկարների ցուցահանդեսով մեր քաղաքը հակավ նոր հեքիաթային, նոր տոնական գույներով։